որեմն ամոթա լինել անգրագետ ոչխար այն ինչ որ հրաճույին ասում ա կոնսյումներիստ ահա որ ամոթա եւ խայտարակությունը երբ որ ձեր կապչումի 10 տարեկան երեք են 5 տարեկան թե 10-15 տարեկան երեքան օրը 5 ժամ ինչ ապուշություն ասես նայում իսկ մի հատ ղիղ չի ծած է ինչ ուզում եք արեք Ուզում եք փագի կետ երեքոն անջատեք, ձեռից հեռախոս առեք։ Ամոթա, երբ որ ձեր երեքեն հակնվում անենց ոնց որ հարևանի երեքեն։ Մենակ սրա վրա ինչ որ բանը մի բառա գրած անգլերեն, որը որ դուք չեք հասկանում, որտեվ ամ դուք է կանգրագիտ։ Ամձեն երեքենն է անգրագիտ իսկ հարևան երեքն նույն քրչն է կարողալնի ուրիշ գույնի ու ուրիշ բարվեն գրածն ու դուք համարում եք որ ձեր երեքը բա տարբեր ձևի են հակնված այտենց ամոթա ամոթա երբ որ դուք անգրագետ եք դուք չեք հասկանում քաղաքականությունից դա ամոթա ամոթա երբ որ դուք երկար վիդեո չեք նայում դա ամոթա դուք լրիվ հասել եք անասունի աշխանին Ու դա սարքել եք նորմալ։ Են ինչ որ հրաճույին ասում ես կոնսյումերիստ։ Դուք կոնսյումերիստ չեք։ Դուք անասուն եք պրոստը։ Դուք իրավունք չունեք մարդ կոչվել։ Էմոցիոնալ եմ ասում, լավ եմ անում։ Ես համարում եմ, ով որ գոնե 3 հատ դասական գիրք չի կարդացել, ես ասեմ գոնե 3 հատ։ Ասենք մի հատ Դասթայովսկի, մի հատ Ռեմարկ, մի հատ Մարքես։ Ինքը մարդ կոչվելու իրավունք չունի։ Ես ավելին ասեմ, սիրելի ցնողներ ջան։ Եթե դուք ուզում եք ձեր երեխան լինի միջին վիճակագրական բանվոր, ուրեմն իրան թույլ տվեք, որ ինքը 5 ժամ հեռախոսով նայի TikTok ու մնացած աղը, որ ինքը այսօր սպառում է։ Եթե ուզում եք, որ ձեր երեխան լինի այն ավելի մեծ բարիքների հասած եւ իրականում բանվորներին կառավարող, Եա ձերք դերծրեք խերախոսը հա ու իր ձերը տվեք դաստայևսկի սա միակ ճանապարհնա որ ձեր երեքը չի դառնա բանվոր շատ պարս armenia ասած օվերտոնի պատուհանի մի քիչ ուրիշ տեսանկյունից եմ ասում բայց իրականությունը սա է